Carry Elephant էլեկտրական բեռնատար, պրակտիկ է, տարողունակ, նախատեսված ծանր աշխատանքներ կատարելու համար։ Ունի 1 լիցքավորման պորտ։ Լիցքաթափման վազքը գործանային 250 կմ։ Ունի 2 նստատներ։ Բեռնախցիկի երկարությունը 3,8 մետր է, լայնությունը 1,8 մետր։ Մեքենայի տարողունակությունը 1405 կիլոգրամ է։ Ցանկության դեպքում կարող եք այն տենտով փակել։ Մանրամասների համար արդեն գիտեք, գրեք կամ զանգահարեք մեզ։